ստեղծվեց Վանաձորում, ճանապարհը շարունակեց հասնելով Լոռու մարզի մեծ ու փոքր յուրաքանչյուր քաղաք ու մեծ թվով համայնքներ։ Թիրախումի սկզբանը գովազդն էր, ժամանակը մեծ առումով չփոխեց Թիրախը, բայց կազմակերպության շրջանակները ընդլայնվեցին, արդյունքում հասարակական, հայրենասիրական, մարդասիրական մի շարք նախաձեռնությունները նոր շունչ տալով կազմակերպությանը դարձրին այն Լոռու մարզից ու լորեցիններից անբաժան և սիրելի։ Անմոռանալի ամանորյա միջոցառումներ, սեր ու ջերմություն երեխաներին, նվիրում ու անակնկալներ կանանց, մեծարանք տարեցներին, պահանջ պատմությունից ու պատմությունը խմբագրողներից, գնահատանք արվեստագետներին, մեկ խոսքով ճանապարհ, որն ի սկզբանե և ի վերուստ սահմանվել էր։ Տրոյա Կրետոն, 10 տարեկան է։ Մեկի համար երկար ու ձիգ, մյուսի համար կարճ, բայց արդյունավետ, երրորդի համար էլ պարզապես 10 տարի, որոնք առաջին հերթին պարգևեցին բարեկամներ, անցան դժվարություններով, երբեմն կանգնեց ժամանակը, հաճախ էլ այն սլացավ ինչպես երբևէ։ 10 տարին երեխայի կյանք է, որը երիտասարդ ու համար գեղեցիկ սեռի ներկայացուցչից տարավ 10 տարի, 1010 ջանք, պարգևեց խնդիրներ, որպեսի ուժեղացնի, նվիրեց հաջողություններ, որպեսի ամրապնդի ուժը։ Տարիներ առաջ, երբ հայրը խորհուրդ էր տվել կազմել մարդկանց սև և սպիտակ ցուցակ, տարակուսել էր, այսօր և սև ցուցակի նշանակությունը և սպիտակի գինը գերազանց գիտի, որովհետև սպիտակ ցուցակը օր առաջ ընդամենը թուղթ էր, սևով սպիտակի վրա գրված էին հարազատ մարդկանց անուններ, այսօր ցուցակի յուրաքանչյուր սպիտակ կազմակերպության հաշկի տակ է, բարեկամության երակի երաշխիքով ու համագործակցությունը շարունակելու նոր ուժով և առավել համառ պատրաստակամությամբ։ Երբ 10-ամյակը մենք փորձում էինք ամփոփել ու ես ցանկ էի գրում, ես հասկացա, որ իմ սպիտակ ցուցակում շատ մարդիկ կան։ Դա իսկապես հաջողություն է ու երջանկություն։ Չէ, դուք բոլորդ իմ սպիտակ ցուցակն եք ու ես հպարտանում եմ, որ իմ սպիտակ ցուցակը երկու անգամ ավել կարող լինի։ Շատ խորհուրդներ կան, որ ես իսկապես մինչև օրս փորձում եմ կյանքի կոչել, փորձում եմ ամեն բառն ու ամեն տառը հիշել, իմ ծնողի ասած, ու մի բան ինքը ինձ սովորեցրել է, որ պետք է կյանքում միայն քո խղճի առաջ մաքուր լինես, որ կարողանաս նայել մարդկանց դեմքին ու քեզ զգաս այնպես, ինչպես որ կաս։ Ամենապատվավոր հյուրերի սպիտակ ցուցակի առաջին տողում մարզպետ Արթուր Նալբանդյանի անունն է։ Կազմակերպության և մարզպետարանի համագործակցությունը Տրոյա Կրեդոյից 4 տարով երիտասարդ է, բայց տվել է նույնքան հիշարժան և կարևոր իրադարձություններ, որոնք կարելի էր ունենալ 10 տարում կամ գուցե երբեք։ Այնինչ չես չափի տարիներով և չես վաստակի համառությամբ, բարեկամությունն է, որն էլ հենց առաջնորդում է մարզի ղեկավարին։ Տրոյա Կրեդոն նախաձեռնեց, մարզպետարանն ու Ֆորտունան աջակցեցին, երակի երաշխիքի երակողմ բոլոր նախաձեռնությունները վերաբերվել են լորեցիներին։ Սրանից զատ մարզպետարն ու Կրեդոն բազմաթիվ այլ նախաձեռնություններ են կյանքի կոչել, շարունակել հանուն Լոռու մարզի ու լորեցիների մարզպետի մաղթանքն է։ Շատ կարևոր է, երբ որ կարույցը ունենում է ընկերներ, բարեկամներ, և արդյունքում ունենում ենք այն, ինչ այսօր ունենք։ Ուզում եմ խորին շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր համագործակցել էին։ Ուզում եմ իմ շնորհավորանքները ուղղել հատկապես Ձիաննային և առանձնահատուկ նաև Ֆորտունա հեռուստաընկերությանը, որովհետև այս երկու կառույցի համատեղ աշխատանքը իրականում ստացվեց բարձր մակարդակով, ստացվեց նաև այն պատճառով, որ իրենք կարողացան նաև այս գործունեության մեջ ներգրավել նաև տարբեր պետական և մասնավոր կառույցների, և սա հենց այդ համագործակցության մասին է խոսում, որ մենք կարողացանք պետական կառույց, մասնավոր կառույց և հեռուստաընկերություն և գովազդային կառույցներ համատեղել բոլոր ջանքերը և ունենալ այն, ինչ այսօր մենք ունենք։ Ես վստահ եմ ու համոզված, որ այս ընկերությունը դեռ երկար տարիների գործունեությունը կշարունակ, հանուն մեր մարզի և հանուն մեր բնակչության։ Շնորհավորում եմ բոլորիս։
Խոսքը Վանաձորի քաղաքապետինն է, երբ համագործակցել է կազմակերպության հիմնադրի հետ, քաղաքապետ չէր, այսօր էլ հյուրընկալվել է, ինչ դերում ճանաչել է Դիանա Մարտիրոսյանին, ընկերաբար, այն որ յուրաքանչյուր անհամաձայնության դեպքում հաղթողը Մամիկոն Ասլանյանը չի եղել, հաղթել են նպատակը, որին հասել են շնորհիվ ընկերության։ Դիանա եւ մենք անհամաձայնություն ենք ունեցել, վերջում ինքը հաղթել է։ Ինչի որ ինքը ուղիղ է, որտեղ անկեղծ է ասել է, չէ, հետո կտեսնեք, որ իմ ասածը ճիշտ է, ճիշտ է ելել։ Հրաման ես Դիանային նաև շնորհակալ եմ ահագին տեղերում նաև սատարականներու համար, որպես ընկեր, երբ որ ժամանակը մարդու չի հելիքել, երբ որ զգացել ես, որ մի բան կարծես թե չես հասցնում, բայց ընկերների չգիտեմ, այդ ուժի, երանդի, էներգետիկայի շնորհիվ նաև դա էլ ենք կարողացել հասցնել։ Любо желание исполнения и миллион ночей дней. Բավականին լուրջ աշխատանք են կատարում, բավականին դժվար աշխատանք, եթե պարզ ասել ունենք, ամեն մարդու բան չի, այն էլ որ կարողանան ոչ թե մի ամիս, ոչ թե մի տարի, այլ մինչև 10 տարի արդեն, եւ գնալով ամեն ինչ ավելի որակյալ է դառնում եւ գնալով ամեն բան ավելի մասնագիտական ու պրոֆեսիոնալ։ Ես սրտան շնորհավորում եմ եւ ցանկանում եմ նորանոր տարիներ, նորանոր հաջողություններ, թող տասնամյակը դառնա 20 եւ այլն։ Հիանալի միջոցառում է եւ Գեղեցիկ Հոբելյան։ Նաեւ ֆիլմն է շատ գեղեցիկ եւ այստեղ ներկա գտնվողները մեծ մասը իրենց տեսան այդ ֆիլմում, որը վկայում այն մասին, որ ինչքան հարազատ է մեզ Տրոյա Կրետոն, այնքան հարազատ ենք մենք իրեն։ Եվ մեծ, այսպես ջերմությամբ շնորհավորում եմ Հոբելյանը, ցանկանում եմ բեղուն գործնեություն, հարատևություն, երջանկություն եւ նորանոր հաջողություններ։ Ես ուզվեցի այն բանին, որ մեր մանկատան, մեր ծերերը, ծերանոցի, այսինքն հաշվի առնված ամենաթույլ եւ խոցելի օղակները։ Եվ մաղթում եմ, որ բարեգործությունը անսահման լինի եւ իրենց էլ ուժ եւ եռան, Դիանային ուժ ու եռան, որպեսզի այս աստվածահաճո գործը դեպի առաջ ընթաց։ Ինքը մեղավոր է Դիանա Մարտիրոսյանը, ով հիմնադրել ու առաջին տարեկանից մինչև 10 տարեկանը պահել ու պահպանել է կազմակերպությունը, այսօր շնորհակալանքի խոսքով եւ խոստումով է ամփոփում անբաժանելի 10 տարիները, տասնամյակ, որը անշուշտ սկիզբ է հետեւություններ անելու առիթ եւ առաջ նայելու դիտակետ։ Շատ ռեալիստ է, որպեսի հավատա, որ կազմակերպության 100-ամյակը կնշի, ինչպես մաղթում են հարազատ հյուրերը, բայց եւ շատ պատրաստական եւ հավատով լի, որ իր տասնամյա փոքրիկին դեռ երկար է ուղեկցելու, առաջնորդելու, պաշտպանելու, սիրելու ու փայփայելու, ինչպես միշտ է եղել, կամ ինչպես երբևէ կյանքը ցույց կտա։ Եթե չլինեին դժվարությունները, միգուցե 10 տարի մենք չդիմակայեինք ու այսօր 10 տարին չնշեինք։ Դրա համար ես ուզում եմ շնորհակալ լինել այն մարդկանց, ովքեր որ ինձ այդ դժվարությունները պարգևել են, ովքեր որ խնդիրներ են ստեղծել ինձ համար, որովհետև նրանց շնորհիվ ու հանուն Տրոյա Կրետոյի ծաղկման ես աշխատել եմ ու փորձել եմ հասցնեմ այսօրվան, որ իմ բարեկամների, իմ ընկերների ու իմ հարազատների հետ միասին նշենք։ Ես շնորհակալ լինեմ նրանց, որ իրենք իմ կողքին են, միգուցե նսեմ շնորհավորանքներ, որ ես կամ իրենց կողքին։ Ամեն մի կարևոր իրադարձության Տրոյա Կրետոյի ես մի խոստում եմ տալիս։ Այսօր ես խոստացա, որ Տրոյա Կրետոն դեռ գործելու է ու մենք դեռ 15 ու 20 տարին հաստատ նշելու ենք։ Տրոյա Կրետո կազմակերպության տասնամյակին նվիրված միջոցառումը ամբողջությամբ կարող եք դիտել Ֆորտունայի եթերում ապրիլի 25-ին մոլորակ լրատվականից անմիջապես հետո։ Սարգիս Գոքորյան, մոլորակ։